Բարև ձեզ, սա ազատ զրույցն է Ֆրինյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մեհրաբյան։ Բարև ձեզ, պարոն Կիրակոսյան, շնորհակալ եմ հրավերի համար։ Ես եմ շնորհակալ։ Մեր զրույցը սկսենք Ադրբեջանի արտգործնախարարության հերթական հայտարարությունից, այսօր մի ծավալուն հաղորդագրություն են տարածել, որտեղ ասում է, թե հավատարիմ լինելով երկու երկրների հարաբերությունների կարգավորման գործընթացին եւ Ղարաբաղում ապրող հայերի վերաինտեգրմանը, ուշադրություն դարձրեք, Ղարաբաղում ապրող հայերի վերաինտեգրմանը, Ադրբեջանը Հայաստանին կոչ է անում կառուցողական եւ արդար դիրքորոշում դրսեւորել խաղաղ գործընթացում եւ ճիշտ ըմբռնել տարածաշրջանային իրողությունները։ Մի տեսակ ստացվում է, որ Հայաստանը անընդհատ եւ շարունակաբար խոսում է խաղաղությունից, խաղաղության գործընթաց, խաղաղության խաչմերուկ, խաղաղության պայմանագիր, եւ հնարավոր է համարում, որ մինչեւ տարեվերջ այդ խաղաղության պայմանագիրը կարող է ստորագրվել, բոլորին վերջերս այդ մասին ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահն է հայտարել, իսկ Ադրբեջանը անընդհատ եւ շարունակաբար կոչ է անում Հայաստանին ավելի արդար եւ կառուցողական լինել։ Ինչ կասեք, ինչպես կմեկնաբանեք Ադրբեջանի այս խաղը։ Սա ստայության պրոպագանդա է, այլ ոչ թե դիվանագիտություն, չնայած Ադրբեջանի նման պետությունների համար պրոպագանդան ևս դիվանագիտություն է, բայց այնուամենայնիվ այս ամենը վկայում է մի բանի մասին, հաշվի առնելով այն, որ Ադրբեջանը չի կարող այդ ամենը գալ և Բրյուսելում բացատրել, թե ինչ ուզում, որովհետև դրա պատասխանները հստակ են, եւ դա այն պատասխաններն են, որոնք հաստատապես Ալիևը չէր ուզենա լսեր, եթե նա նման բանել բարձրաձայն էր։ Սա մենք խոսում եմ մի բանի մասին, որ Ադրբեջանը ներկայումս զբաղված է ժամանակ ձգելով, հույս ունենալով, որ կարող է իրավիճակ փոխվել, փոխվել այն ուղղությամբ, որ Ադրբեջանը նորից ստանա հնարավորություն իր առայժմ գոյություն ունեցող ուժային գերակայությունը իրացնելու համար, որովհետև դա այն միակ հաղթաթուղթն է, որ այսօրով Ադրբեջանն ունի, այսինքն ուժ ունես, խելք պետք չի սկզբունքով, բայց երբ այդ ուժը զսպվում կամ սահմանափակվում է, Ադրբեջանը, այսպես ասենք, ներփակվում է, պարփակվում է իր մեջ, եւ սկսում է նման հաղորդագրություններ տարածել, որը բովանդակային առումով քննարկել իմաստ չունի, սակայն այստեղ մի բան էլ կա, որ նա շարունակաբար պնդում է այդ իբր 8 գյուղերի մասին, հա, որ ես մեջ բերեմ այդ հատվածը։ Այո, համեցեք։ Հայկական կողմը հակառակ իր պարտավորություններին ոչ միայն դուրս չէր բերում իր զինված ուժերին Ադրբեջանի տարածքից, ինչը հանդիսացել է խաղաղության եւ անվտանգության հիմնական սպառնալիքը, այլեւ շարունակել է նրանց նյութական եւ ֆինանսական աջակցություն ցուցաբերել, ապօրինի զենք, զինտեխնիկա եւ ականներ մատակարարել։ Բացի այդ, Հայաստանը դեռ չի փոխանցել Ադրբեջանին 8 գյուղերը, որոնք տակավին դեռ օկուպացված են։ Դե, գիտեք ինչ, այս ամենին ուղղակի մի հանդիպակաց հարցը պետք հասցեագրել։ Դուք ճանաչում եք Հայաստանի սահմանները, Հայաստանի Հանրապետությունը 91 թվականի սահմաններով, թե ոչ։ Տպավորություն չունեք, որ դրանից են հրաժարվում հիմա։ Այո, հենց նրանք փորձում են, այսպես ասենք, դաչ խոստով անելով, բայց հենց դաչ ճանաչելու քաղաքականությունը տանել։ Սա է տեղյուն։ Եվ դրանով է պայմանավորված արևմտյան հարթակից խուսափելը։ Միանշանակ։ Իսկ ժամանակ կար, երբ որ Ադրբեջանը բավական ակտիվ գծիկ մասնակցային էր արևմտյան հարթակում։ Այո։ Գնում էր, մասնակցում էր, դա այն ժամանակահատվածն էր, երբ օկուպացրել էր Արցախը, փակել էր Լաչինի միջանցքը եւ տպավորություն էր թողնում արևմուտքի հետ, որ ինքը կառուցողական է տրամադրված։ Ինքը զոհի դերում է, հա, ինքը դեօկուպացիա է անում։ Արդյունքում ինչ ստացվեց։ Կարծես թե մատի վրա խաղացրեց արևմուտքին, ստացավ իր ուզածը, այսինքն ավելին քան իր ուզածը։ Արցախը հայաթափեց եւ դրա դիմաց չստացավ որևէ ճնշում կամ որևէ սանկցիա, ստացավ Արցախի հայաթափումը եւ հիմա տեղափոխում է դեպի ռուսական հարթակ։ Այո, նա ստացյալ էլ եմ ասում, այդ արևմտյան հարթակ տեղափոխելն էլ օգտագործել է միշտ
հենց պրոպագանդայի համար, եւ Ադրբեջանը մնում է Ռուսաստանի տարածաշրջանային շահերի թիվ 1 հաղորդիչ, եղել է եւ մնում է։ Այսօր Ռուսաստանի Ալմատի ուրեմն հռչակագիր ստորագրած 12 երկրներից կան միայն երկուսը, ովքեր ուզում են այդ 91 թվականի սահմանները չճանաչել։ Դա Ռուսաստանն է եւ Ադրբեջանը, եւ այստեղ նրանց շահերը խորապես համընկնում են իրար հետ։ Սա ռևիզիոնիստական քաղաքականություն է, որի համար դե գոնե Ռուսաստանը, որ դա նաեւ, այսպես ասենք, իր ռազմական բաղկացուցիչն է նաեւ ներառել այս քաղաքականության մեջ, գիտենք, Ուկրաինայի պատերազմը, եւ արժանանում է պատժամիջոցների։ Հիմա Ադրբեջանը ինչու այս տոնայնությամբ վաղուց, համեմատաբար վաղուց էր, որ չէր խոսել, ըստայության այն խառնաշփոթը, որ կա Վաշինգտոնում, որը բերում է նրան, որ հերթական ֆինանսական հատկացումները Ուկրաինային ուշանում են, եւ դա բերում է ռազմաճակատում որոշակի, այսպես, դժվարությունների, այսինքն ես ճիշտ հասկացա, որ դրան էլի որ գումարվել է նաեւ մերձավոր արևելյան ճգնաժամը, եւ այսպես արևմուտքի ուշադրությունը մի քիչ շատ ուղություններով է, հա, այսպես վերաբաշխվում, Ադրբեջանին թվում է, թե իր համար ոնց որ թե շանս է բացվում, եւ ժամանակն է նորից այն առժամանակ դադար տված հռետորաբանությունը նորովի բարձրացնել։ Այսինքն ես ճիշտ հասկացա, որ Ադրբեջանի այս վարքագիծը ինչ որ տեղ, ինչ որ առումով պայմանավորված է եւ Ուկրաինայով, եւ մերձավոր արևելքով, եւ Վաշինգտոնի, մենք շատ ենք ասում, եւ Վաշինգտոնի խառնաշփոթ իրավիճակով, թե հիմա շշուկներ են, չէ՞, տեղեկություններ են տարածվում, որ ուկրաինական բանակը դժվարություններ ունի, ավելի նույնիսկ ռուսական բանակը որոշակի հաջողություններ է գրանցում, որ Միացյալ Նահանգներ, Եվրոպա հոգնել են արդեն Ուկրաինայից, այսպես ասենք, ռուսական բանակը որոշակի առումով, որոշակի ուղություններով մեծացրել է ճնշումը, բայց որ ասենք հաջողության է հասել, դա այդպես չէ, այնտեղ հաջողություն չկա ուղղակի։ Ռուսական բանակը մեծաթիվ զոհեր է կրում եւ մարտական տեխնիկայի մեծաթիվ կորուստներ, ընդ որում մենք հասկանում ենք, որ իրավիճակն այնպիսին է, որ միայն սպանվածներով կորուստները չեն անդառնալի, այլև տեխնիկան, որովհետև Ռուսաստանը ստեյության այդպես էլ ի վիճակի չգտնվեց իր տնտեսությունը դնել լիովին ռազմական ռելսերի վրա, ասենք երկրում ռազմական դրություն հայտարարել եւ այլն։ Ավելացրել են ռազմական արդյունաբերությունը։ Ավելացրել են, բայց դա համենայն դեպս թույլ չի տալիս համալրելու, սա առայժմ պահեստներն են։ Եվ այնքան, ինչքան դեռ կան են։ Այո, որոշակի առումով էլ փորձում է մեն սերիական արտադրություն վերականգնել, բայց ամեն դեպքում ռուսական բանակը որոշ ուղություններով ճնշումը մեծացրել է, ուկրաինական բանակը հաջողությունների մասին դժվար է խոսել, Վաշինգտոնում էլ այդ խառնաշփոթը ուշացնում է, ցկցկում է եւ այլն, եւ ստեղծվել է այսպիսի իրավիճակ։ Շատ ճիշտ է։ Այդ եւ այդ ամենը այսպես պրոյեկտում է, պրոյեկցիան մեր տարածաշրջանում ունենում այն նման դրսևորումներ, ինչպես Բաքվից արված հայտարարությունը։ Նաեւ մերձավոր արևելքի գործոնը, ասում եմ, էլի այս բոլոր գործոնները, այդ շարքը, հա, իրենց հավաքականության մեջ այն նման պրոյեկցիա են, ուրեմն, կատարում մեր տարածաշրջանում, եւ մենք ստանում ենք այսպիսի հայտարարություն։ Իսկ ստեղծված այս իրավիճակում որքանով է մեր տարածաշրջանը շարունակում կարևոր մնալ հավաքական արևմուտքի կամ հենց Միացյալ Նահանգների համար, որքանով է հաստատակամ ուշադրությունը պահել այս տարածաշրջանի վրա, մենք տեսնում ենք, որ տարածաշրջանային երկրները, կարծես պատկերավոր ասած, ատամ են ցույց տալիս։ Տեսանք, թե Բլինկենին
Turcia ինչպես ընդունեցին, տեսնում ենք թե Իրանը ինչպես է սպառնում Միացյալ Նահանգներին հարձակվածը, լավելին տեսնում ենք թե Ադրբեջանը ինչ կոշտ է արձագանքում Միացյալ Նահանգների պետքարտուղարության։ Այո, այդ ամենը ունի նույն ցակումնաբանությունը այդ տարածաշրջանում։ Բայց մենք կողմից էլ մենք տեսնում ենք, որ արևմուտքն էլ մտադիր չէ իրավիճակը նույնը թողել եւ մեծացնում է իր հետաքրքրությունը տարածաշրջանի նկատմամբ նաեւ կոնկրետ քայլեր է անում դրա հետ կապված։ Ու ի՞նչ կոնկրետ քայլեր։ Շատ կոնկրետ քայլեր, մասնավորապես այն, որ ինչպես հայտնի է, Հայաստանը Ֆրանսիայի հետ ռազմական համագործակցության պայմանագիր կնքում, բառացիորեն 3 հաղորդագրություն եղավ, որ Հայաստանի առաջին փոխարտ գործնախարարներ բոլոր ամերիկյան կառույցներով եվրոպական հրամանատարության Միացյալ Նահանգների զինված ուժերի մի այսպես տուրնե անցկացրեց եւ այնտեղ ոնց որ թե պայմանավորվածություններ են ձեռք բերվել։ Մենք գիտենք, որ իմ տեղեկությամբ Վրաստանին ըստ ամենայնի Եվրամիության անդամակցության թեկնածությունը կհաստատվի, այնուամենայնիվ ես ունեմ նման ինֆորմացիա, ուղղակի պետքա ֆորս մաժոր տեղի ունենա, որ դա տեղի չունենա։ Այո, բայց ասում են Հայաստանի հետ Վրաստանը։ Տեսեք, Հայաստանը Հայաստան, բայց այստեղ երկիր առ երկիր են նայում, Վրաստանի հայտը դեռ վաղուց է։ Դրանից հետո այո, կարելի է նաև եւ պետք է, ես համոզված եմ, որ Հայաստանը, այո, իր վերափոխումներին, իր քաղաքականություններին պետք է պարտադիր կերպով եվրոպական չափում հաղորդի։ Հակառակ դեպքում պարզ չի դառնում, մենք այդ ինչ բարեփոխումներ ենք անում, որտեղից այդ գիտենք, բայց դեպի որտեղ ու դեպի ինչ, ինչ նշաձող, ինչ չափանիշ, այդ ամենը դեռ այդքան էլ հստակ չէ, եթե չասենք լիովին անհստակ է։ Դա էլ չեմ ասում, մենք ունենք ՍԵՊԱ-ի պայմանագիր, որը ըստ էության իրենից ներկայացնում է Հայաստանում արմատական ռեֆորմների ռազմավարություն։ Մենք ի վերջո դա այդպես ընդունում ենք, թե չէ։ Օբյեկտիվորեն դա այդպես է, բայց արդյոք դա վերցրած է, այսպես ասենք, իզեն, հա՞, մեզ համար եւ որպես ուղեցույց մեր անելիքի։ Այստեղ խնդիրներ եմ ես տեսնում եւ շատ ավելի այսպես ներհամակարգային դիմադրության տրամաբանության մեջ եմ ես խնդիրներ տեսնում, որ դեռ հաղթահարված չէ։ Շատ լավ, արևմուտքից տեղափոխվենք Ռուսաստան։ Ի վերջո, որն է Ռուսաստանի առաջնահերթությունը կամ որոնք են Ռուսաստանի առաջնահերթությունները մեր տարածաշրջանում, ինչ է ուզածը Հայաստանից։ Փոքր դադարից հետո կվերադառնանք վարկյաններից։ Ես ասեմ, Սարազա Զրույցն է Free News-ի եթերում, ես զրուցում եմ հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ, մենք ասանք Ռուսաստանի մեր տարածաշրջանում ունեցած առաջնահերթություններին, ինչ է ուզում անել, մնալ, գնալ, կիսել, հանձնել… Ռուսաստանը չի ուզում գնալ, սա միանշանակ է, բայց երկրորդը Ռուսաստանը չի կարող չհասկանալ, որ այն ինչ ռուսական ազդեցություններից ներկայացնում էր ոչ վաղ անցյալում, դրանից բան չի մնացել։ Բայց ելեմ ասում, Ռուսաստանը չի ուզում գնալ եւ Ռուսաստանը, այսպես ասենք, իր ներկայությունը երկարաձգելու նոր պատճառներ է որոնում կամ կառուցում, կամ փորձում կառուցել, ավելի ճիշտ։ Ինչ նկատի ունեք։ Նկատի ունեմ այն, որ Ռուսաստանին կոնֆլիկտը պահել, Հայաստանում ստեղծել քաոս, ըստ էության դեֆակտո Հայաստանը որպես պետություն վերացնել քաղաքացի չլինի լինի բնակչություն, իշխանություն չլինի լինի քաոս, ռուսական ուժայինների ներկայությունն էլ Հայաստանում կատարի ինձ այն պրիմիտիվ իշխանական ֆունկցիաներ, մոտավորապես այնպես ստանանք այն
մինչև սեպտեմբերյան աղետը այլ լեռնային Ղարաբաղի ասենք մի քիչ մեծ տեսակը, սա է ուզում Ռուսաստանը։ Ինչի համար, որովհետև Հայաստանը բերի այնպիսի վիճակի, որ վաճառքի համար, ամենահարմար վիճակը բերի հասցնի, հա, որովհետև ակնհայտ է, որ Ռուսաստանը մեր տարածաշրջանում գամբիտ է խաղարկում և Հայաստանը, հայ ժողովուրդը, հայկական շահերը շարունակում են դիտարկվել որպես այն զոհաբերվող զինվորիկի նման, որպես այնպիսի իրավիճակ, ինչպիսին էր Արցախում ռուս խաղապահների մուտքից հետո։ Այո, շատ լավ, շատ ճիշտ եք ասում, մի քիչ ավելի մեծ։ Դա անցնում է իշխանապողության միջոցով։ Բնականաբար, եւ այդ իշխանապողությունն իրականացնելու համար ես չեմ տեսնում, որ Ռուսաստանը միջոցների մեջ որևէ խտրականություն է դնում։ Այդ թվում ահաբեկչություն։ Այդ թվում ահաբեկչություն, այո, որից արդեն երկու փորձ է բացահայտվել, սակայն արմատախիլ չեն արվել նման ահաբեկչությունները հնարավոր դարձնող այդ գործոնները, հողը։ Հողը, այսպես ասենք, ռեկուլտիվացված չէ, հա։ Եվ ես այստեղ իհարկե ուղղակիորեն մեղադրում եմ իշխանությանը, պետք է մաքրել դաշտը, դեկրիմինալիզացիայի ենթարկել, ռուսական պրոքսիներին չզոհացնել, ռուսական ուժային ներկայությունը Հայաստանում պետք է վերացնել, և առաջնահերթը Սյունիքից։ Ինչ են անում ռուսական զորքերը Սյունիքում Հայաստանին օգտակար, կարող եք ինձ բացատրել։ Չկա որևէ օգուտ, չկա, բայց վնաս ակնհայտ է։ Եվ այդ հյուպատոսությունը, որ բացում են, այդ հյուպատոսությունը իմաստունի բացելու միայն այն ժամանակ, երբ որ դրա դիմաց ռուսները զորքերը դուրս կբերեն այնտեղից, այդ թվում նաև հայ-իրանական սահմանից։ Նրանք այնտեղ անելիք չունեն։ Մենք նստած ենք հիմա բոլորս ամենօրյա ռեժիմով ռումբի վրա, ընդ որում այդ պայթուցիչը գործարկող մեխանիզմը մեր ձեռքում չի, հասկանում եք։ Եվ սա հաշվի չառնել, ուղղակի ես չգիտեմ, բա ի՞նչն եք հաշվի առնում։ Մենք այս արտաքին քաղաքականության մեջ, ինչի մասին մենք խոսում ենք, դրանք իհարկե ձեռքբերումները նրանք շատ կարևոր են, բայց առանց այսպես պատշաճ իմունիտետի, առանց պատշաճ ամրության պաշարի ներսում, առանց մեր շահերը վնասող սուբյեկտների ներկայություն, այս աննորմալ մասշտաբի հասնող ներկայությունը, որը մեզ ոչինչ չի տալիս բացի գլխացավից և սրտխառնուցից, առանց դրա վերացնելու, մենք ցանկացած պահի կարող ենք պրոբլեմի առաջ կանգնել, բացի դրանից, մենք նրանց մոտ կարող ենք գայթակղություն ստեղծել, որ նրանց թվա, որ իրենք կարող են ամեն ինչը ցանկացած վարկյան հետ շրջել մեկ կրակոցում։ Այդ մեկ կրակոցի հավանականությունը չեք բացառում։ Ինչպես բացառեմ, որ բացառեի, ես երկու դեպքը չէինք ունենա, մենք չենք կարող հիմա բացառել, օրինակ, որ հենց հիմա, այ մեր խոսակցության պահին, մեր հատուկ ծառայությունները, ասենք մի եւս մի նախապատրաստվող ինչ-որ նման ահաբեկչական ակտի ինչ-որ հետքի վրա են դուրս եկել և ինչ-որ օպերատիվ աշխատանք են կատարում, բայց պարզա դրա մասին դեռ չեն ասում։ Կարող ենք դա բացառել, իհարկե ոչ։ Կարող ենք բացառել, որ դա եթե հիմա չկա, չի նշանակում չի լինի մի ամսից հետո։ Դա էլ չենք կարող բացառել։ Ինչի համար, որովհետև դրա աղբյուրները ցամաքացրած չեն։ Այդ թույնը, որը լցվում է այստեղ, ցամաքացրած չի։ Այսօր բռնության կոչեր անող բազմաթիվ մարդիկ այսօր մեկուսացված չեն հասարակությունից,
հրապարակային հաշվի հարդար անելու կոչեր անողները մեկուսացված չեն հասարակությունից։ Դե ծերբակալում են, ասում են խոսքի համար գլուխը պատին է տալիս ասողը։ Ինչ խոսք, այդ խոսք չի, դա հոդված է։ Բացեք քրեական օրենսգիրքը եւ տեսեք ինչ խոսք կարելի է, ինչ խոսք չի կարելի եւ այն որ չի կարելի բարձրաձայնում են ինչա հաստում։ Ասացիք բարի ճանապարհ։ Ինչի մասին է խոսքը։ Հիմա բոլորը դարրել են իրավապաշտպան, հասկանում եք։ Իրավապաշտպաններն են մահվան կոչեր են անում։ Հետո նեղանում են, հետո ոռնոց են դնում, թե ոնց, յա, մեր հետևից են ընկել, մտքի է բան, խոսքի ազատությունը հետապնդվում։ Հա՞։ Մի բեզարացել եթերով ասում է, թե 37 թիվը, 37 թիվ որոներ, տաղաջան, դու եթերում չէր լինի, դու ուրիշ տեղ կլինեիր եւ նստած չէր լինի, այլ ուրիշ դիրքում կլինեիր։ Հիմա սա մասին է խոսքը։ Այս հարաբերությունները ինչպես պիտի զարգանան, ինչպես պիտի հանգուցալուծվի։ Մի կողմից մենք շարունակում ենք մնալ ռուսական ինտեգրացիոն կառույցներում, մյուս կողմից այս լարվածությունը կատելի է, ինչպես դուք եք ասում, ցանկացած տեղեկատվական գրողներից մինչև չգիտեմ ինչ, մյուս կողմից հյուպատոսարան, մյուս կողմից մենք շարունակելով մնալ այդ կառույցների մեջ, չենք մասնակցում ի դեպ անվտանգության խորհրդի քարտուղարը հայտարարվեց, որ չի մեկնել Մոսկվա եւ չի մասնակցում ԱՊ երկրների անվտանգության խորհրդի քարտուղարների հավաքին։ Ես ասեմ, որ սա որովհետեւ Ա իմաստ չկա, ճիշտ որոշում էր կարծում։ Իհարկե, միանշանակ ճիշտ որոշում էր, երկրորդը խոսելիք չկա, օրակարգ չկա, ինչ խոսանք ձեր հետ, ինչի մասին խոսենք այսքանից հետո։ Եվ երրորդը սա նաև դեմարշ էր իր այսպես կոչված կոլեգայի բերանը գլխից լայն բացելու այդ ակցիային, որը նա իրեն թույլ տվեց Հայաստանի հասցեին։ Կոլեգայի նախկին գլխավոր քարտուղարի մասին նկատի ունեք, թե՞ չէ։ Չէ, չէ, ներկայիս կոլեգայի։ Հա, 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 ասում պաշտոնակիցը, այսպես։ Դե ինչ, միայն գովելի է, բայց էլ եմ ասում, այն ինչ որ արդեն դեֆակտո կա, իսկ փաստորեն Հայաստանն այո դեֆակտո այլևս չի մասնակցում ԱՊՀ աշխատանքներին, ՀԱՊԿ աշխատանքներին։ Հիմա ժամանակն է այս ամենը արդեն ձևակերպել դե յուրե։ Բացի դրանից, այստեղ հեծանիվ հորին էլ պետք չէ, Հայաստանում պետք է օրենսդրական փոփոխություններ, որով այս խաժամուժի գործունեությունը Հայաստանում կսահմանափակվի և քաղաքական դաշտը կմաքրվի աղբից։ Ու գործունեության մասին է խոսքը։ 5-րդ Շարասյան և 6-րդ Պալատի այսպես կոչված քաղաքական գործունեությունը մեր պարլամենտում, այո, 3 ֆրակցիայից 2-ը զբաղված են հենց դրանով։ Նախքին կրիմինալ բռնապետության քաղաքական ֆասադը հանդիսացող կուսակցությունները պետք է վտարվեն քաղաքականությունից օրենքով։ Սա է։ Բայց դրա համար պետք է օրենսդիր աշխատանք։ Ես ասեմ, որ այս իմաստով Ուկրաինան եւ Մոլդովան համապատասխան օրենսդրական փոփոխություններ են կատարել, պետք է գնալ, ծանոթանալ, գործուղել այնտեղ համապատասխան մարդկանց, ծանոթանալ, բերել, ադապտացնել եւ ընդունել։ Ի դեպ, այդ փոփոխությունները մեծ հավանության են արժանացել Վենետիկյան հանձնաժողովի կողմից, որպես ժողովրդավարությունը ամրապնդող քայլեր։ Իսկ դուք հետևում եք ձեր ասած դաշտին, ընդդիմության դաշտին, թե ինչ է կատարվում, կոմիտե ստեղծենք, չէ, կոմիտեն լավ չի, խորհուրդ ստեղծենք, հետո հռչակագիր կրենք, հետո խորհուրդը նորից կոմիտե ստեղծի, լավ կլինի 3 նախագահները եւ 2 կաթողիկոսները ընդհանուր մեկ հայտարարությամբ հանդես կան եւ այլն, այսպես նենց հպանցիկ պատահաբար հանդիպում եմ նման տեղեկատվության։ Ճիշտն ասած, դա որևէ ձևով միայն միևնույնն է, չի ազդում Հայաստանում
arca urăcărcării vrea, ha? E cel care o azdel, de aici ați găurut mai în ciuzul mântă oameni. Mețașov de aici tarbelul țumșcă. Comite că stărțent, mici galactică, ca în comite că stărțent, în ciuzul mântă o stărțent. Իսկ Արցախի, չգիտեմ, ասեմ Արցախի իշխանությունների, նախկին Արցախի, նախկին իշխանությունների, թե ինչպես ձևակերպեմ, հայաստանյան ակտիվությունը, ինչ-որ փակ հանդիպումներ, վտարանդի կառավարություն, դրա վերջը տալը պետք է, ոչ մի վտարանդի կառավարություն չի կարող լինել Հայաստանում, որովհետև դա միանգամից կդիտարկվի որպես կազուս բելլի. Այսօր Հայաստանի առաջնահերթությունները այլ են եւ Հայաստանի հնարավորություններն են այլ, այսօր տարածաշրջանային իրավիճակն է այլ, հիմա դրա ժամանակը չի։ Իսկ եթե նրանք դա չեն հասկանում կամ իրենք դնում են անհասկացողի տեղ, ապա նրանց հետ պետք է վարվել ուրիշ կերպ։ Օրինակ, առաջնահերթությունների մասին էլ առաջնահերթությունը դա իհարկե խաղաղության պայմանագիրն է Ադրբեջանի հետ արևմտյան հարթակներում պայմանագիր, որի բոնուսներից մեկը կլինի Ռուսաստանի այստեղից դուրս գալը, դուրս բերելը։ Սա է, որ տևական եւ համապարփակ խաղաղություն կհաստատի տարածաշրջանում։ Մնացած հարցերը լուծելի են, մասնավորապես նաև արցախցիների իրավունքները միջազգային դատարաններում, բացի դրանից էլ Հայաստանի այն դատական հայցը ՄԱԿ-ի միջազգային դատարանում այդ ուրեմն խտրականության դեմ կոնվենցիայի բոլոր կետերով ուստելության Ադրբեջանը պետք է պատասխանտա, այո, բայց մենք պետք է ամենը անենք խաղաղության պայմաններում, սա պետք է որպես առաջնահերթություն համարենք եւ ցանկացած քայլ, որը մեր կողմից կարող ենք մեր իսկ դիրքերը թուլացնել կամ բարդացնել, դա ընկալելի չի։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Հետևենք իրադարձությունների զարգացումներին։ Սա ազատ զրույցներ Free News-ի եթերում, ես զրուցում էի Հանուն Հանրապետության կուսակցության փոխնախագահ Ռուբեն Մեհրաբյանի հետ, կհանդիպենք։